Մի քանի օր առաջ մամուլ լրեց, որ ձեր դուք եւ Տարուն Մարգարյանը արդեն պլանավորել եք ձեր որդու բանակից չգնալ ու ինչ-որ հիվանդություն եք նրանց համար արդեն ախտորոշել, ճիշտ են այդտեղ։ Չէ, սուտ են, ակնհայտ սուտ են, ես չգիտեմ ով ա գրել։ Հայկական ժամանակը մասնամբ։ Ակնհայտ սուտ ա գրել հայկական ժամանակը։ Աստված ոչանի, բոլոր երեխաները թող առողջ լինեն, իմ երեխաները առողջ են։ Ինչ տարիքում է ձեր տղան պարոն Սարգսյան։ Տարեկան են ու գնալու են ծառայության։ Երբ է գնալու։ Երբ որ գնան դու կամպայման կիմանաք դա։ Երբ է նրա զորակոչային տարիքը։ Իրանք հիմա ուսանող են եւ դեռ դասի են գնում։ Երբ որ զորակոչվեն դուք դրա մասին կիմանաք կամպայման։ Տարկետում այսինքն ու։ Այո։ Երբ է տրվել տարկետում։ Ըստ տարի են ընդունվել։ Բայց արդեն այս տարվանից օրենքը թույլ չի տալիս տարկետ։ Այս տարվանից օրենքը թույլ է տալիս։ Որտեղ է սովորում ձեր։ Ժողովի ինստիտուտում։ Վճարովի թե անվճար։ Անվճար։